անկանխիկ վճարումներ բուժհաստատություններում։ Օրենքում արվել է բացառություն առողջապահական ծառայությունների համար, որտեղ նույնիսկ 1 դրամ, նույնիսկ 100 դրամ վճարը պացիենտը պարտավոր է անել անկանխիկ։ Բժշկական ապահովագրության կարևորությունն ու բժիշկների վերապատրաստման նոր ընթացակարգը։ Սա պարտադրողական բնույթ չպետք է գրի։ Յուրաքանչյուր բժիշկ պետք է բարձր գիտակցություն ունենա, զարգանա, կրթվի։ Գիտելիքները չես ստանում լիարժեք այնքան, ինչքան կուզենա ստանալ։ Ինչ նորություններ կան բժշկական ոլորտում։ Նոր նախագիծը, որը ներդրվել է, հիմնված է շատ ճիշտ գաղափարի վրա, մրցակցության։ Թող պետությունը ստեղծի միջավայրային այնպիսի նախապայմաններ, որ առողջապահական կազմակերպության ղեկավարը կամ ղեկավարությունը մոտիվացված չլինի հարկտակցնել։ Եղեք առողջ բժիշկ Մանուկյանի հետ 5 ժամը 21:05-ին երկրի եթերում։